Երևանում սեպտեմբերի 17-ին կայանալի կավագան ընտրությունների վերաբերյալ ՍԻՎԿՄ-ի հարցումը անցկացրել Երևանցիների շրջանում, հասկանալու համար մասնակցելու են քաղաքացիների ընտրություններին եւ ում են տալու իրենց քվեն։ Մեր քաղաքի հիմարը ոչ չենք մասնակցել։ Իսկ որոշել եք արդեն դիակերում։ Դա խոսում են, լսում են, էլ տնանկով ինչա ասում են։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Անպայման։ Որոշել եք արդեն ու մեկ քվեարկել։ Դե, ես որոշել եմ, բայց չեմ կարող հիմա ասել թե ում։ Ես դեռ չեմ գրանցված։ Անպայման։ Որոշել եք արդեն ու մեկ քվեարկել։ Դեռ չեմ կողնորոշվել։ Իսկ ինչով եք կողնորոշվել 14-ից ո՞ն մեկին քվեարկել։ Երևի Ավինյանին։ Երևի թե չէ, եթե որ մասնակցեմ էլ չէ։ Չէ։ Իհարկե, իհարկե։ Կողնորոշվել եք ու մեկ քվեարկել։ Հա։ Տիգրան Ավինյանի օգտ են քաղաքացիական պայմանագիր։ Իսկ դուք մասնակցելու եք։ Այո։ Դուք ու՞մ եք մասնակցել։ Տիգրան Ավինյանին։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Անպայման։ Որոշել եք ու՞մ եք քվեարկել։ Չէ։ Իսկ ո՞նց եք կողնորոշվել։ Մասնակցելու եմ։ Չգիտեմ, տեսնենք։ Կարևորը առաջնորդելու 14 ուժերից ո՞մ եք ինքնքվեարկել։ Չգիտեմ, անկեղծ ասած չեմ որոշել դեռ։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետին։ Այո։ Որոշել եք ու՞մ եք քվեարկել։ Ես եմ կողնորոշվել։ Իսկ ինչպես եք կողնորոշվել, 14-ից որին տակ քվե։ Անդիմադրիներից որևէ մեկին։ Օրինակ։ Օրինակ Անդրանիկ Թևանյան։ Իհարկե։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Ահա, ասեմ։ Ասեմ որ Ավինյանին։ Ես ի վիճակի չեմ, մեծ մարդ եմ, 82 տարեկան աշկերս են չի։ Բայց չի երևում ձեզ։ Բայց չէ, տարամի, աշկերս վրա։ Ով կնի թողնի ժողովրդին լավնայի Ղարաբաղն էլ ազատի սոված կոտորուան այդքան բան կուզեմ։ Այո, որոշել եք։ Դա գախնիկա։ Բայց որոշել եք։ Այո, իսկ դուք ներերեցի ասեք, մասնակցել եք։ Ինչպես ինքն վտել ես։ Բայց որոշել եք արդեն։ Աբա ո՞նց։ Եղավ շնորհակալ։ Դա ոչ չի մասնակց։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Հələ չէ։ Իսկ ինչպես եք կողնորոշվել։ Ոչ, ինչու՞։ Ցանկություն չունեմ։ Եղավ շնորհակալ։ Այո։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Այո։ Ասեք։ Իհարկե Ավինյանին։ Այո։ Ու մեկ քվեարկել։ Տիգրան Ավինյանին։ Մարությանին կուզեի ընտրել, նա մասնակցում է։ Այո։ Նրանք ընտրեն, բոլոր դեպքերում հաջողություն լինի, ով էլ որ ընտրվի, մտածի ոչ թե գրպանի, այլ բոլորի համար։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Այո։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Ես ստեղած չեմ, ես Ղարաբաղից եմ։ Բայց գրանցում ունեք Երևան։ Չէ։ Այո, ի՞նչ եք կարող մասնակցել։ Հենց ընտրվում են, մեզ էլ են մոռանում քաղաքն էլ։ Բայց հիմա նայում եմ մի քանի հատ զրուցանկած էր Բաքում, լավ աշխատում։ Լավ, լավ աշխատում։ Ես էլ չեմ մասնակցելու։ Ինչո՞ւ։ Չեմ ուզում, ոչ մեկին չեմ ուզում ընտրել։ Մեկ ընտրվելու է, չեք ուզում մասնակցություն ունենալ։ Չէ, չէ, չեմ մասնակցելու։ Հլա չգիտեմ։ Իսկ ո՞նց եք կողնորոշվել։ Ո՞նց եմ կողնորոշվելու։ Թե երևի ինձ թվում է Ավինյանի պետք է ընտրենք։ Հավանական է։ Մասնակցելու եք ընտրություններին։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Այո։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Ոչ։ Իսկ ինչպես եք կողնորոշվել։ Հետո, հետո։ Իսկ դուք ասեք։ Մասնակցել եք ընտրություններին։ Դուք ասեք։ Ես Հայաստանի քաղաքացի չեմ։ Իսկ դուք հայոց եք։ Ես էլ ապրում եմ քաղաքացի չեմ։ Իսկ դուք քաղաքացի եք։ Այո։ Մասնակցել եք ընտրություններին։ Երևի։ Կողնորոշվել եք ու մեկ քվեարկել։ Առաջնորդ չէ։ Պայման։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Իհարկե։ Ասեք։ Հայկ Մարությանը։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրությանը։ Պայման։ Ասեք ու մեկ քվեարկել։ Չէ։ Բայց որոշել եք արդեն։ Անպայման։ Դուք որոշել եք ու մեկ քվեարկել։ Իմ հետ։ Ես չեմ մասնակցելու։ Դեր կմտածեմ։ Որտեղ ուզում եմ, այնտեղ անցնելու եմ։ Դեր կմտածեմ։ Ճիշտ ասած, սիրում եմ Խաշակյանին, Մանեին։ Ես մեր հիմիկվա քաղաքապետն էլ լավ տղա է, հավանում եմ։ Չգիտեմ, դեռ չեմ, այդպես չեմ կողնորոշվում։ Միչև հետ կմտածենք։ Ոչ։ Ինչո՞ւ։ Հիմա չեմ տեսնի։ Ես այդպես բանը չեմ ճոգում, բայց կմասնակցեմ, բա ո՞նց։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Հա։ Որոշել եք ապրել։ Հələ չեմ որոշել։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Ոչ։ Չեմ ուզում։ Բայց ու՞մ եք ընտրելու։ Չեմ ասում։
Երևի թե ոչ, որտեղ ստեղ չեն գտնվում։ Չգիտեմ։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրությանը։ Որոշել եք ու մեկ քվեարկել։ Այո։ Չէ։ Հենց չեմ որոշել, ճիշտն ասած ու եմ ընտրելու։ Ո՞նց եք կողնորոշելու 14-ից ո՞ր մեկին քվեարկել։ Չեմ կարող ասեմ, ախպերս։ Այդ պահին կորոշեմ, մտկովս ով անցավ, այդ պահին էլ կընտրեմ, ցավը տան։ Չէ, դժվար։ Ինչո՞ւ։ Հələ չենք էլ դաշնի որոշել։ Չենք իմանա, հələ ում ծրագիր լավ լինի, նանը երևի կընտրենք էլի։ Ուսումնասիրում եք արդեն։ Չէ, ժամանակ հələ չի եղել։ Երևի չէ։ Այլևս չեմ հավատում ոչ մեկին։ Կներեք։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Անպայման։ Որոշել եք ու մեկ քվեարկ։ Անպայման։ Կասեք ու մեկ քվեարկ։ Ոչ։ Ես ուզում եմ եվրոպական բան այդ խմբին Խզմալյանի ուսակցան։ Հա՞։ Խզմալյանին։ Խզմալյանի, այո։ Մասնակցելու եք Երևանի քաղաքապետի ընտրություններին։ Այո։ Որոշել եք ու մեկ քվեարկ։ Այո։ Ո՞ւմ։ Ավինյանին։